Ծագումով գերմանացի Յոզեֆ Ռատցինգերը, նույն ինքը Բենեդիկտոս 16-րդը Ռոմի կաթոլիկ եկեղեցին գլխավորել է 2005 թվականի ապրիլից, Հովհաննես Պողոս 2-րդ Պապի մահից հետո տեղի ունեցած ընտրությունների արդյունքում 78 տարեկանում դառնալով Ռոմի 265-րդ Պապը։ Բենեդիկտոս 16-րդի օրոք կաթոլիկ եկեղեցին հայտնվեց սկանդալների կենտրոնում, քահանաները մեղադրվեցին մանկավարժության մեջ, հետո նաև եղան կոռուպցիոն գործունեության մասին մեղադրանքներ։ Հաղթահարելով բոլոր իրադարձություններն ու դուրս գալով ամենածանր իրավիճակներից, Պապը մեկ անգամ եւս այս երկու շաբթի զարմացրեց կաթոլիկ աշխարհին։ Լյովին դիտակցելով այս քայլի ամբողջ լրջությունը, ես ինքնակամ հայտարարում եմ, որ հրաժարվում եմ Հռոմի եպիսկոպոսի Սուրբ Պետրոսի ժառանգորդի տիտղոսից, սիրելի եղբայրներ, ամենայն անկեղծությամբ շնորհակալություն եմ հայտնում ձեզ այն սիրո եւ աշխատանքի համար, որով դուք աջակցել եք ինձ իմ ծառայության ընթացքում եւ ներողություն եմ խնդրում իմ բոլոր թերությունների համար, հայտարարեց Բենեդիկտոս 16-րդն ու հրաժարականի մասին լուրը տարածեց։ Ոչ միայն իմ համար, այլև շատերի համար այդ հրաժարականը անակնկալ էր։ Բայց երբ որ ես մամուլում համացանցում կարտացի իր խոսքը, որը սկսվում էր այսպես. «Երկարատև աղոթքներից հետո եւ քննելով իմ խիղճը Աստծո առաջ, ես եկա այն եզրակացության, եզրահանգման, որ պետք է ընդունեմ այս որոշումը, այսինքն պետք է հրաժարական տամ»։ Ուղղակի ինքը մտածում եմ, որ իմաստուն ուժեղ մարդու որոշում է։ Բենեդիկտոս 16-րդը նաև պարզաբանեց, թե ինչով էր պայմանավորված իր բոլորի համար անսպասելի այս որոշումը։ «Տարիքը սառել եմ եւ ուժերս էլ չեն ներում ծառայել եկեղեցուն կարդինալների այդ հանդիպման», ասաց Պապը։ Թե իսկապես որոշումը այս պայմանավորված էր Բենեդիկտոսի տարիքի ու առողջական վիճակի հետ, կաթոլիկ աշխարհը գուցե քննարկում, սակայն հրապարակման գրեթե չի արժանացնում։ Մենք ուրեմն հավատում ենք այն խոսքին, ինչ որ քանապետ ասում է, որ տակավազ է առողջական խնդիրների հետ, եւ որ ինքը չի կարող իր հովությունը լավ կատարել, հարկավոր է ուժման հովիվը փոխվել։ Մի գուցե ներքին խնդիր է, ես հասարակ որպես եկեղեցու հավատացյալ չեմ կարող որևէ բան ասել, ես ինչ որ լսել եմ հեռուստացույցով, ինչ որ կարտացել եմ, իմ տպավորությունը միայն այդ է, որ ինքը ուզեց նման ձևով նաև ինչ որտեղ օրինակ հանդիսանալ թե սովորական հավատացյալներին եւ վերջացրած մինչև կարդինալներով, որ պետք չէ կարճել, ասենք, գահից, պաշտոնից։ Մինչ որոշման հրապարակային դարձնելը Բենեդիկտոս 16-րդը սոցիալական Twitter ցանցում գրել էր. «Մենք պետք է հավատանք Աստծո ամենազոր ողորմությանը, բոլորս մեղավորներ ենք ու Աստծո ողորմածությունը վերափոխում է մեզ ու նորացնում»։ Եկեղեցու մեջ ընդունված ձև է, որ եպիսկոպոսները առասարակ հրաժարական են տալիս եկեղեցու մեջ 75 տարեկանից հետո։ Սա ընդունված ձև է։ Իսկ այս պարագայի մեջ, եթե ինքը զգում է, որ չի կարող լավ հովվել, ուրեմն պիտի հեռանա, որպեսզի ավելի լավ հովիվ գտնվի ընդհանրական եկեղեցու համար։ Վերջին 600 տարում նման բան կաթոլիկ աշխարհը չէր տեսել, որ Պապը ինքնակամ հրաժարվի գահից, ուստի Բենեդիկտոս 16-րդը պատմության մեջ կմնա իբրև վերջին 6 դարվա ընթացքում Հռոմի Պապությունից հրաժարված առաջին Պապ եւ երկրորդը ողջ պատմության ընթացքում իբրև համասեռամոլության դեմ անզիջող դիրքերում կանգնած ու կանանց քահանայությունը չընդունող Պապ, եւ ի վերջո կլինի առաջին Պապը, ով օգտվում էր սոցիալական Twitter ցանցից եւ անգամ գրառումներ կատարում այնտեղ։ Նորագույն պատմության մեջ Բենեդիկտոսի նախադեպը չունեցող այս քայլը որևէ ազդեցություն չի կարող ունենալ ոչ կաթոլիկ աշխարհի, ոչ էլ եկեղեցու հետագա գործունեության վրա, համոզված է Գյումրու հայ կաթողիկե ժողովրդապետ Տեր Գրիգոր Քահանա Մկրտչյանը։ Եկեղեցին, ինչպես որ հիմնվել է Հիսուս Քրիստոսի օրվանից մինչև առեսօր, շատերը եկել են եւ շատերը գնացել են, բայց միայն Քրիստոսը ինքն է մնացել, եւ հավատքը կապված է ոչ անձի հետ, կամ ոչ մեկի հետ, այլ հավատքը կապված է Աստծո հետ է կապված։ Այս պայմաններում չեմ կարծում, որ որևիցե խնդիր կարող է առաջանալ։ Ես չեմ մտածում, որ որևէ ինչ որ փոփոխություն կարող է լինել, որովհետև ինքը Սրբազան քահանայապետն էլ ասեց. «Ես խնդրում եմ աղոթեք ինձ համար եւ հաջորդ Պապի համար, որ պետք է ընդրվի»։ Փետրվարի 28-ի ժամը 8-ից հետո Սուրբ Պետրոսի գահը կմնա Թափուր, որին կհետևի կարդինալների Մարտին Կայանալի գաղտնի ժողովը նոր Պապ ընտրելու համար։ Ժողովուրդը դրան կհետևի դրսում նայելով ժողովարանի ծխնելույզին։ Քանի դեռ քվեարկության արդյունքում Պապը չի ընտրվի, ծխնելույզից սև ծուխ կբարձրանա, երբ ընտրվի Պապը ծխնելույզից բարձրացող ծուխը կդառնա սպիտակ։ Իսկ Բենեդիկտոսը շարունակի ծառայել եկեղեցուն, նա կապրի Վատիկանի տարածքում գտնվող մի եկեղեցում եւ կաղոթի։ Արմենու Հիմինասյան, Անդրանիկ Բարբարյան, Ազդարար։